հյուրեր, համագյուղացիներ, շնորհակալություն մեր կազմակերպած միջոցառմանը մասնակցելու համար։ Միջոցառումը նվիրված է հորս, Վարդան Մացագիտելցյանի ծննդյան 100-ամյակին, որը լրացավ հուլիսի 14-ին։ Իհարկե կարելի էր բավականին բովանդակալից մեծածավալ ֆիլմ նախապատրաստել իր կյանքի, աշխատանքային գործունեության, ոչ դյուրին ճանապարհին իր կյանքի անցած, սակայն այսօր ես կներկայացնեմ մի քանի դրվագներ կյանքից, խնդրում եմ ձեր ուշադրությունը 15 րոպե ուղարկի։ Ծնվել եք Իրովականի շրջանի Համզաչիման գյուղում 1922 թվականին։ Տելի դպրոցը միջնակարգ դպրոց ավարտելուց հետո ընդունվել է Բաքվի նավթարդյունաբերական ինստիտուտը։ Դրան նպաստել է հանգամանքը, որ ավագ եղբայրը Ալեքսանը, Արամայիսը աշխատում էր Բաքվում և ընդեղ էր ապրում, դրա համար պապան ընդեղ գնացել։ 15 տարեկան էր, երբ սկսվեց հայրենական մեծ պատերազմը։ Հայրս երկու ավագ եղբայրների, Ալեքսանի և Արամայիսի հետ զորակոչվեց խորհրդային բանակ։ Մասնակցել է Ղրիմի հյուսային Կովկասի Ստալինգրադի պաշտպանությանը։ 3 անգամ վիրավորվել է, բուժվել և նորից վերադարձել ռազմաճակատ։ Ուրեմն Ղրիմի պաշտպանության ժամանակ շատ ուժեղ վիրավորվել է և Կերչից պիտի տեղափոխեին Բաքվի ուժերու նպատակով։ Դե պատկերացրեք, վիրավորներ, ամբողջ ափը ծածկված են վիրավորներով, որոնց տեղափոխման համար տրամադրել էին 3 նավ։ Բոլորին տեղ չկար, բոլորը տնքում էին։ Հայրս հայերենով երբ տնքացել է, կողքի ռազմական բժիշկը ուշադրություն ա դարձրել։ Հայես, ասում ա հայ, որտեղից ես, Կիրովականից, մանից պարզվել է, որ բժիշկը նույնպես Կիրովականից է, Սուրեն Պավլիչը, հարգարժան մեր բժիշկը։ Եվ սանիտարներին հրամայում է, որ պապային տեղափոխեն տախտակամած։ Եվ նավերը շարժվում են, այդ րոպեին սկսում է ռմբակոծություն, գերմանացիները սկսում են նավերը ռմբակոծել։ Եվ պատկերացրեք, որ երկու նավը խորտակվում է, հասնում է Բաքվի ապ այն նավը, որի վրա հայրս էր։ Նման դեպքեր շատ ա եղել ու ինքը հրաշքով փրկվել է։ Բուժվելուց հետո նորից վերադարձել է ռազմաճակատ, մասնակցել է Լեհաստանի, Չեխոսլովակիայի ազատագրմանը, Բեռլինի գրավման կռիվներին, 1944 թվականին ավարտել է Կրասնոդարի հրաձգա ականանետային ուսումնարանը և ստացել է ականանետային վաշտի հրամանատարի աստիճան։ Մարտերում ցուցադրած սխրանքների համար պարգևատրվել է Հայրենական պատերազմի առաջին և երկրորդ աստիճանի, ինչպես նաև կարմիր աստղի շքանշաններով և 14 մեդալներով, որոնց մեջ մտնում են Բեռլինի գրավման համար 1945 թվականի մայիսի 2-ին, Պրագայի ազատագրման համար 1945 թվականի մայիսի 9-ին, պատերազմի ավարտի կապակցությամբ 1946 թվականի հուլիսի 29-ին և ուրիշ մեդալներով։ Զորացրվել է 1946-ին և վերադարձել է հայրենի գյուղ, առանց եղբայրների, որով հետև երկու մեծ որ եղբայրներս, Արամայիսը, որը փոխգնդապետ էր, զոհվել է, իսկ Ալեքսանի մասին պաշտոնական տվյալներ չունենք, նա համարվում է անհայտ կորած, այդպես էլ չի մացանք, որտեղ ինչ է ամուսնացել է 1946-ին համագյուղացի Օլյա Ավագի Մատինյանի հետ, ունեցել է 4 զավակ, 3 որդի և ես, դուստր։
Աշխատանքային գործունեությունը սկսել է դպրոցում, գյուղի դպրոցում, որպես մանկավարժ։ Դասավանդել է աշխարհագրություն և ռազմագիտություն։ 40 տարվա բազմաբովանդակ մակալարժական աշխատանքի շնորհիվ նա հիմնական ուշադրությունը դարձրել է հիմնականում ռազմահայրենասիրական դասիրակության վրա։ Շատերն են դեռ հիշում նրա ուսանելի դասերն ու խորհուրդները և զգաստանում, երբ ինչ-որ բանում թերանում են։ 1982-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի դրամանով երկարամյա վաստակաշատ աշխատանքի համար ստացել է աշխատանքի վեցերանի կոչում և մեդալ։ Իսկ 2007 թվականին Մարգահովիտի համայնքի ավանքանու որոշմամբ շնորվել է համայնքի պատվավոր քաղաքացու կոչում։ Մորս հետ խնամել են 10 թոր, իսկ 13 ծողներից 2-ին են տեսել։ Մայրս մահացավ 2004 թվականին, հայրս դժգոհ է, ճիշտն ասած, ասեց մեր մեջ պայմանավորվածություն կար, որ առաջինը ես էի գնալու որպես վատառողջ, հետո ասեց, կինը ինչ-որ ձևով կարում ա իրան յոլատանի, իսկ տղամարդը ո՞նց ա անելու։ Սակայն հայրս ընտանիքի անդամների հոգատարության և գերազանց խնամքի շնորհիվ ապրեց մինչև 2010 թվականը։ Այսքանը, քանի որ ես շատ խուզվեցի, ինձ թվում ա, այն մարդիկ, ովքեր ինչ-որ բան կուզենան կոլեգաներից արտահայտվեն, ես երևի չեմ շարունակի, շնորհակալություն ուշադրության համար։
տրամադրությունը բարձրա, որ պապայիս ծննդյան օրն ենք նշում, ձեր հետ միասին, մեր բոլոր բարեկամներով, բոլոր հարևաններով, բոլոր ընկերներով, շատ գոհ շնորհակալ եմ բոլորիս որ մասնակցեցին։ Ես ուզում եմ, այս լավ օրը, գեղեցիկ օրը, ուրեմն նշանակենք, թե ընտրենք, թե ոնց կարող բարձրացնենք, համադյա, ու ուզում եմ այդ համադյանը լինի, և իմ ընկերը, և հորս աշխատանքային ընկերը, մեր գյուղի դպրոցի տնօրեն, վաստակավոր դիրեկտոր, վաստակավոր ընկեր, վաստակավոր ուսուցիչ, և ամենակարևորը վաստակավոր համադյան, Աշոտ Անտինյան։ Աշոտ ջան, խնդրում եմ, այսօր ընկերոջդ ծնունդը լավ նշես, լավ անցկացնես, մեր բարեկամներին, ընկերներին ուրախացնես, և եթե կարելի է գաս ստեղ կենտրոնից խոսես, շատ լավ կլինի։ Շնորհակալություն, ես ճիշտ ասած չէի կարող երևակայել, որ մի օր հնարավոր կլինի ես ղեկավարեմ այն սեղանը, որ ներված է ինքնին ղեկավար Արդարը։ Ճիշտ ասած ես ևս ուսվեցի դիտելով ֆիլմը, ներկայացված Գերդեսյանի ապրած կյանքի մի մասը ճանաչեցի։ Ակերտ ասած այս խառնափնտրող խառնիճաված աշխարհում հիմա միջոցառումները փոխում են մարդու արժե համակարգը։ Չգիտես ինչու հիմա ավելի շատ այս տիպի միջոցառումներն են հարկի ընդունված, բայց ընտանիքը, ազգը, սերունդը պահպանելու համար ահասարան ոգեշնչով է, դաստիարակով է, շնորհակալություն դերցյաններին, շնորհակալություն Գերդեսյանի զավակներին, Մարատին, Հենոյին, Ռոբերտին, հա, Ռուալիային, որ մեզ մեկ անգամ ևս առիթ են ձեռնելու առնչվել Գերդեսյան Վարդան մարդու հետ։ Ոչ մնաք, բարով տեսանք, բարով տեսանք, և տես ցույցով բարի լինի, առողջ լինեք, բոլորիդ հաճելի, տրամադրություն եմ մարդու։ Ես նույնպես ողջունում եմ բոլորին, ցանկանալով բարձր տրամադրություն գեղեցիկ օրին։ Добрый вечер.
ընդհանուր եկեք բաժակ բարձրացնենք, խմենք դերչան մարտանի կենաց։ Մինչև կենաց խմել է 1-2 խոսք։ Ինչպիսի մարդ է, ինչպիսի ազնվություն է Ժգիր Դերչյանը, որը գիտեք, որը ճանաչում եք, միայն մանկահասակ երեխաները, որ չեն տեսել, չեն շփվել, երևի չիմանան։ Իմ հիշողություններում Ժգիր Դերչյանը մնացել է որպես վառանատականություն։ Իմ ուսուցիչն է Կիրթ Գրագետ ազնիվ պարկեր ազնավորություն։ Իմ ճանաչած մակավարժներից եզակին Ընկեր Դերչյանն է, ինչով էլ առանձնանում։ Նա միշտ դպրոց էր գալիս կոկիկ, հագնված, մաքուր, նրա խոսքը հատու էր, բառերը ընտրված, և որ ամենակարևորն է, ինքը սիրված, ընդունված էր և մանկավարժական կոլեկտիվի կողմից և համայնքում, և որ ինձ համար և բոլորիդ համար շատ կարևոր է, իր աշակերտների կողմից։ Սիրված մարդ, սիրված ուսուցիչ, բոլորը հարգում ու գնահատում էին նրա, և մենք նրաստանները ոգեշնչվել ենք Ընկեր Դերչյանի պարապած յուրաքանչյուր դասով, նրա յուրաքանչյուր դասը ուսուցողական էր, հայրենասիրական, ճանաչողական։ Ես մի փոքր շեղվելով ասեմ, որ Ընկեր Դերչյանը մեր ընկերն էր արդեն ավագ դպրոցը, 9-10-րդ դասարանում։ Մենք Ընկեր Դերչյանի հետ ճանապարհ ենք գնացել, արշավներ ենք կազմակերպել, մեզ տարբեր միջոցառումների ենք տանում, մրցումների, մենք նրա ղեկավարությամբ հաղթանակներ ենք կերտել Արցվի գերազմանասիրական մրցումներում, տարբեր շրջանային և հանրապետական միջոցառումներում։ Խնդրում եմ լսեք բաժակները, խմենք Ընկեր Դերչյանի կենացը, Ընկեր Դերչյան ծնողի, Ընկեր Դերչյան քաղաքացու, Ընկեր Դերչյան հայի կենացը, ոչ մնա, Ընկեր Դերչյանի կենացը։ Hey!
Zafer, zafer gelsin.
դրդյանը մեզ ոչ միայն կրթում եւ դաստիարակում էր, իգեր դրդյանը մեզ նաեւ մեր մեջ ճաշակ էր ձևավորում։ Հիմա որ խորովածը մատուցեց, մենք մի անգամ իգեր դրդյանի հետ դրսում, հանդում, հաց էինք ուտում, նա մեզ սովորեցրեց թե ինչպես պետք է օգտվել սեվանից։ Հիմա շատ հաճախ ես հիշում եմ այդ դասերը, դանակը հորց բռնել, աչքը ձեռքը, մինչև մեն չեմ կարողանում, էլի պատառական եմ ձավանի վերստում, աչքը վերստում, բայց ինչ ես ասում եմ, սեղանից պետք է գրագետ օգտվել, կուլտուրական պահել, ընկեր դերցյանը կուլտուրական մարդ էր, ես հիմա ուզում եմ խմել ընկեր դերցյանի և տիկին օլյայի կենաց, մտածում եմ որտեղից այսքան ճաշակ դերցյան Վարդանի ընտանիքում, զարմանալի բան է, չէ՞, հիմա գյուղում են ծնվել, մեծացել, բայց ցանկացած քաղաքի ընտանիքի հետ կարելի է համատեղ, չի քաղաք, քաղաքաբնակ, ազնվական կեցվածքում են այս ընտանիքի բոլոր անդամները, թե մեծերը, թե փոքրերը, գիտեք, երբ որ մարդուն ժամանակին ուզում են ամուսնացնել, մեծերը մինչև 7 պորտ ուսումնասիրում են, ովքեր են, ինչ են, ինչացու են, և պատահական չի, որ ընկեր դրդյան ընտրությունը կատարել է Մատինյան տոհմից, Մատինյանները մեր գյուղում հարգված, գրագետ, կիրթ, մարդիկ են, ազնվական կոչում ունեցող մարդիկ են, մի ժամանակ դրա մասին վախվում խրել են խոսում, իսկ հիմա դա մեծ արտոնություն է, Մատինյանները Անդրկովկասի կենտրոն Թիֆլիսում խանութներ են ունեցել, իրենց ազգից Թիֆլիսի քաղաքապետ են ունեցել, մի անգամ Թումանյանը մեր գյուղում գիշերել է և նամակ է գրում իր Ներսյան դպրոցի ընկերներից Սիմյոն Հովյանին և ընդեղ նամակում ասում է, թե սահակնելը տեղը, ասա այն օրը ձեր գեղը մշարվարած կողացում, հանեցում, ու տողատակում գրում է Սահակ Մատինյան Թումանյանի Ներսյան դպրոցի ընկերներից։ Տարիներ հետո ես միջոցառման էի Արամայ Սահակյանի հետ, Ոզդուհյուրն էի, ես պատմեցի ինձ սենց արեցի Արամայ Սահակյանը, Աշոտ, բա Թումանյանը ձեր գյուղում շարվարին չի համար պտի հաներ, որում էլ գողանային, դե հիմա ինչ ասեի այդ պահին, ասեցի թե Արամայ Սահակյանին շարվարը երկու բանի համար են հանում, դե նայի, մերոք Թումանյանին է չէ խնայել, ուս ուշ է, հիմա շարվարը գողացա ու Արամայ Սահակյանին ես հրավիրել էի մեր գյուղ, ինքը իմ հրավիրատոմսի վրա գրեց վախը սրտում էլ եսպես, ասեց Աշոտ, քեզնից շատ եմ երկյուղում, որ ապրում ես Բոզգյուղում, այդպես, սա Մատինյանների համար, հրատ Վարդանիր, դու են ձեր տատոնց կողմը, տոհմի կազմվական մարդիկ, և դրան գումարվել ենք դերցյան Վարդանի տոհմի կազմվականությունը, ոչ ոք չեր մտածի, որ դերցյան Վարդանը գյուղացում տանիքում է ծնվել, զինվորական ճանապարհ է անցել, ու այդ մաքրությունը, այդ անավարտությունը այդ մարդկանց մեջ գնով է եկել, եկեք խմենք դերցյան Վարդանի և տիկին Օլյայի կենաց, յուրօրինակ ամուսիններ, կարծես իրար համար ստեղծած են մեին, ես դեր ժամանակ ջահել էի, շատ չեմ շփվել, հետո եմ շփվել նրանցել, իրենց կենաց, Աստված հոգիներ լուսավորել, նրանք մեր գյուղին, մեր հասարակությանը շատ բան են տվել, շատ բան, մեծ բան, երեք Զավակ, Հրաթ, Հենրիկ և Ռոբերտ դերցյանների պես կարգին տղամարդ, որ բոլոր ոլորտներում իրենց դրսևոր է իսկական հայի, իսկական հայնասերի, իսկական մարդու ձևով և տիկին Վալյայի։ Չմեք այդ Զավակներին պարգևած ամուսինների կենք, ոչ մեր, դուք երջանիկ մարդիկ են, որ նման ծնողներ եք ունեցել, և հիմա են այս վայելքը էլ իրենց շնորհիվ է, ոչ մեր, ընկեր դերցյան Վարդանի և տիկին Օլյայի կենացը։
սիրով պատրաստվողների համար, իսկ մեր աստված հավատամ, բոլորիս լավերին։ Հարգելի սեվանագիցներ, բարո եկեք։ Ես շատ հուզված եմ, որտե Վարդանյանն եղել է իմ ամենասիրված, ամենահարգված ու պարտվելի Վարդանյանը։ Մաման իրան ասում էր Վարդանչի, որտե նրանք շատ մտերիմ են եղել, նույն թվին են ծնվել և շատ լավ ընկերներ են եղել։ Իսկ ես իմ ամեն ամառային արձակուրդը անց էի կացնում իմ օրաքրոջ տանում։ Ուրեմն քանի տարի է անցել այդ թվերից, որ ես Ամերիկայում, քոլեջում, անգլերենի լեզվի շարադրությունից այն թեման, որ ասում էր իմ ամենահիշելի պատմությունը, ես գրել եմ իմ մորաքրոջ տանը եղած իմ ամառային արձակուրդների մասին։ Ես նշել եմ իմ օրյա մորքուրի էփած սուպը։ Ես գրել եմ իմ շարադրության մեջ, իդեպ ասեմ գլուխս չեմ գովում, ես ստացել եմ 10+ թվանշանները այդպես էր դրվում։ Ես գրել էի, որ այդ հոտը, այդ ձավարով սուպի հոտը, առ այսօր իմ քթից տակել։ Էն իրա ցանած, էն իրա սանտիմետր, միլիմետրով այդ ցանած բաղչում կանաչիների, այդ բանից էր, ամեմից էր գցել, որ առ այսօր իմ քթից տակել այդ հոտը։ Սա մի անզուգակից, չեմ կարող համեմատել ոչ մի քաղաքի, երկրի, Փարիզի, չգիտեմ Ամերիկայի, Անգլիայի բոլոր տեղերը եղել եմ, որ ասում եմ։ Համզաչիման գյուղի իմ մորաքրոջս տան և բակը, հիմա որ ինձ ասում են ուր կուզենայիր գնաս, աղջիկս ասում է, մամա, այս տարի մեր քեզ ուղարկեմ Իտալիա։ Ասի Միլենա, այս տարի ես որոշել էի հոկտեմբերին գամ Երևան, բայց ես իմ պլանները բոլորը փոխեցի, որպեսզի ես գամ այսօր մասնակցեմ այս միջոցառմանը։ Սա ինձ համար մի հատ անմոռաց մի հատ հիշատակ է, ես թե ինչքան եմ սիրել ու պաշտել այդ մարդու Վարդան ձյաձյային և իմ մորաքույրին, դուք ոչ մեկը չեք, ոչ մեկը։ Սա ես համարձակություն եմ վերցնում իմ վրա, ասել, որ դա բոլորին է վերաբերվում, որ ոչ մեկը ձեր մորաքրոջ ամուսնում և մորաքրոջը չեք կարող ամեն օր հիշել, որը ոչ ես եմ անում, որովհետև իմ անցկացրած այդ տարիները, եղել են իմ կյանքի ամենաերջանիկ տարիները, այդ կանաչ դաշտը, Միլենային ասեցին, իմ աղջիկն է Միլենան, ասի Միլենա ջան, գիտես ինչ եմ ուզում, միայնակ ասի ուզում եմ գնամ մեր Համզաչիման գյուղին, այն ծաղկած դաշտը, այն տարբեր գույների այդ ծաղիկների մեջ քայլեմ, այդ հոտը առնեմ, ուզում եմ այն կովերը քայլեմ, ես նրանց այն ձայնը լսեմ, այն շան հաչոցը, այն ակլորի կանչը, դա եմ ուզում, դրան եմ կարող եմ։ Ինձ ոչ մի ուրիշ հրապուրանք չկա այլևս։ Եվ այսօր այս միտքը ումն այլ է, Ռահաջան Քոննա, Ռոբերտիննա, Հենոիննա, Բալայիննա, բոլորինը միասիննա, ինչևից է, դա կարևոր չի։ Փաստն է մնում, որ դուք մի գեղեցիկ միջոցառում եք ձեր նախեր, որ ձեր հոր հարյուրամյակը այսօր նշեք ինչ իմաստով, որ ձեր բոլոր բարեկամները, ձեր հարազատները, պապայիդ մոտիկները մեկ անգամ ևս հավաքվեն այսօր, հիշեն, հարգեն նրա հիշողությունը, նրա էությունը, նրա ով լինելը, դա դի գերազանց միտք է, ես ուրախ եմ,
ես երջանիկ եմ, ես հպարտանում եմ, որ այսօր այստեղ եմ։ Ես խմում եմ մեծ սրտով, իմ շատ սիրելի, Օյա Մորաքրոջ, իմ շատ սիրելի, իմ պաշտած ձյաձ Վարդանի, որին իմ տատիկը ասում էր, թե զավոդից նայեմ իհատ, գերմանացու ցեղա, որ Վարդան ձյաձյան գալիս էր այդ տղաներ, այդ կրասավիցեն, ոն որ գալիս էր մտնում, Ռովերտ ասում էր, նա զավոդից նայեք, դա իրոք զավոդ էր։ Եվ այսօր ձյաձ Վարդանի տղաները, նրանց թորնիկները, մեկը մեկից հաջողակ դոկտորներ Ամերիկայում, Չիկագոյում են հիմա նրանք դասավանդելու, Ռոբերտի տղան, նրա հարսը, երկուսն էլ դոկտորսի պաշտպանեցին այս արի Ամերիկայում, Ռոբերտ ջան, շնորհավորում եմ, ես ուրիշ արի չեմ ունեցել շնորհավորելու, ես շնորհավորում եմ Գարերի նրա հաջողությունները, որը ինքը բիզնես ա դրել եւ Ամերիկայում եւ Հայաստանում դարմետ մարդոբայջի։ Ես հպարտանում եմ, որ ունենք այդպիսի աղջիկներ, Հենո ջան, քո աղջիկները, որ ես միայն Facebook-ային էջերում եմ շփվել, առանձնապես չեմ ճանաչել, բայց այսօր ինձ բախտ վիճակվեց, ես նրանց տեսնեմ։ Ես գիտեմ նրանց քրթական մակարդակը, գիտությունների թեկնածու, սպանիշի մասնագետ, ես գիտեմ իմ շատ սիրված քույրիկի, Վալայի, աղջիկների, Անուշկայի կենացը լինի, Գայանի ջան, քո կենացը լինի, ջանա, որ դու այդքան խելացի, այդքան համեստ։ Ռոբերտ ջան, ես խմում եմ, քո ընտանիքի, Հենո ջան, քո ընտանիքի, Հրահա ջան, քո ու լավ տղաների, այն երկու թագավոր Փաշա, այն, որ սենց նայում ես, իրոք թագավոր է իրան։ Ես քո աղջիկների կենացն եմ խմում, ես քո կնոջ կենացն եմ խմում, բոլորին կանանց, որը մահացած է, նրա հիշատակի, որը առողջ է, ողջ է, նրանց ողջ կենացն եմ խմում։ Վարյա ջան, քո կենացն էլ առանց շատ եմ խմում, որովհետև դու ինձ համար, ոչ թե Մորաքրոջ աղջիկ ես, այլ քույր դիդիկից, ոչ մի բանով չես տարբերվում ինձ համար։ Այո, իսկ Բովան դա այնպիսի մի տղա է, որ իմ Մորաքրոջս աղջիկը Մոսկվայից այսօր եկել է, և նա իրան դարել է հրապարակով մանտվել, հրա, չգիտեմ, երեխայա, էլ ինչ-որ մի բան ուզել, խաղի չինգեմ, ինչ է դիցե, ձյաձ Վարդանը կարող է վերևից շատ հպարտությամբ նայել, թե ինչպիսի ընտանիք է ինքը հետ կսել, ինչպիսի դաստիարակված տղաներ, թորնիկներ և բոլորը։ Խմում եմ բոլորի կենացը, այսի նշված բոլորի կենացը, և շատ ներող կլինեք ժողովուրդ։ Ես ուզում եմ միացնել նաև այս կենացիր, քանի որ երկրորդ անգամ չեմ խոսելու, ես միացնում եմ իմ մամայիս կենացը, որովհետև Նմարդ Մատինյանը եղել է նույն թվի Վարդանի ամենամոտիկ, ճիշտ է, նա իրա կնոջ քույրն է եղել, բայց նա դա այդպես չի համարել, նա համարել է իրա ընկերը։ Եվ ես այսօր մեծ իրավունքով ինձ թույլ եմ տալիս, կներեք իհարկե, խմել և միացնել իմ Նվար Մատինյան, որը քաղաքում հայտնի է իր համեստությամբ, իր չտեսնված մասնակետ որպես մանկավարժ լինելով, հոյակապ մայր և թող Աստված ինձ ների, որ ես այսօր միացնում եմ իմ մորս կենացը։ Thank you.
Աչքերի դեմ ընդգրավանքով ես հատին Ամբերի մեջ ես այդող արեմ Սերի տրեկտով սերավեն ես կեզանի Այս որ նշան դեռում ես կեզանի Աչքերի դեմ ընդգրավանքով ես հատին Ամբերի մեջ ես այդող ես արեմ Սիրալի թամանել դիքին ամենասիրալի սիրալի
Նվարդ Մատինյանի եւ Սամսոն Անանյանի դուստրը։ Այո, շատ կարճ։ Ձեր ծնողները մեր գյուղում մստակաշատ մանկավարժներ եղել եւ այն սպիտակային գլուխով մարդու տեսնեք, Նորիկ Մելիքսեցյան։ Նորիկ Մելիքսեցյանը Նվարդ Մատինյանի եւ Սամսոն Անանյանի աշակերտն է։ Շատ ուրախ եմ։ Ես օգտվելով Թամադայի իրավունքից ուզում եմ այս կենացի Թամադան դիքիս իրավունքներ իրենց են հիմարքի խոսքտ եմ շարունակելու։ Մարդը որքան է ապրում, չգիտենք, մարդը ապրում է այնքան, որքան նրան հիշում են։ Իսկ Դերչյան Վարդանին հիշելու են երկար, շատ երկար, իր թորների, զավարտերի, ծորների մեջ է ապրում նա, նրա միջոցով են հիշելու։ Ես սիրով խմում եմ Դերչյան Վարդանի և Տիկին Օլյայի ստեղծած զավակների նրանց ընտանիքի կերած։ Գիտեք, մարդու ամենամեծ ձեռքբերումը իր ընտանիքն է։ Եվ բնական է, որ ընկեր Դերչյանի զավակները այդքան օրինավոր մարդիկ են լինելու, և ձեզնից մեր գյուղի սերունդները շատ բան են սովորել։ Դուք շատ ոլորտներում եք նրանց ընդառաջել, առաջնորդել, և այդ ընտանիքում կանված զավակները առաջին հերթին կիրթ մարդիկ են։ Կիրթ լինելը կրթության հետ այնքան էլ կապ չունի։ Կիրթ լինում են նաև չկրթված մարդիկ։ Միջավայրը ասեմ ձեզ, մեր գյուղում շատ են այդպիսի կիրթ ընտանիքները, և այդ կիրթ լինելը ի վերուստ է տրված, գենով է փոխանցվել։ Ես ընկեր Դերչյանի զավակների կենացը խոմ եմ հրա Վարդանիչի փոխանցվել։ Դուք մեծն եք ընտանիքին, և դուք մեծ հեղինակություն եք մեր գյուղում, Վանաձոր քաղաքում, մեր հարաբերությունում։ Եվ ձեր եղբայրներն ու քույրը ձեզանից շատ բան են սովորել։ Դուք կարգին ազնվություն։ Եմ միջակայքս մեր Բարգավիթ գյուղի զորավար քաղաքացական հասարակական կազմակերպությունը մի շատ լավ ավանդույթ ունի, որ գյուղին մեծ վաստակ ունեցող և մատուցած մարդկանց շնորհում է պատվավոր քաղաքացու կոչում։ Այս ընտանիքի երեք զավակներ պատվավոր քաղաքացիներ են։ Մեծ Դերչյան Վարդանը, Հրանտ Վարդանիչը Դերչյան և Ռոբերտ Դերչյանը։ Եվ պատվավոր քաղաքացու կոչումը տրվում է այն մարդկանց, որոնք անմնացորդ նվիրված են իրենց գյուղին, իրենց ընտանիքներին։ Սիրով ձեր կենացնում եմ։ Հրանտ Վարդանիչ, Հենո ջան, ողջ լինես, քո կենացը։ Մենք իրար հետ քիչ ենք շփվել։ Հենոն իմ հիշողություններում դեռևս 9 համարի ֆուտբոլկարով է։ Մեր գյուղի ֆուտբոլի թիմի 9 համարը կենտրոնական հաղթանակ։ Եվ Հենոն կարգին ազնվություն, լավ ընտանիք ունի։ Հենո ջան, կենացը, քեզ առողջություն, անսահման երջանկություն եմ ասում, ողջ կենացը։ Ռոբերտ Վարդանի, ձեր կենացը, ձեր ընտանիքի կենացը, դուք շատերի համար ենթավոր եք, և այն ամենը, ինչ որ դուք կարելի եք մեր գյուղի համար, այն վաստակը, այն աշխատանքը, որ դուք կայացրել եք մեր գյուղում, արժանի է հիշատակվում։ Ես պատիվ եմ ունեցել դասավանդելու նաև Ռոբերտի տղաներին, Կարենին և Արամին։ Հիշում եմ Կարենին փոքր, դեռ 4 դասան էր, փոքի կոստյումով, փոխկապով, մեր համարամի թաղում էին կապում, մեր ճանապարհները խաչում էին Արտեմանոցի մոտ, մեքենա չունեն, տղայս է դպրոց են գնում, ինձ էլ խոս օրեր չտան ձրել, հա, տղայս որ նայցի սենց շորեն ծալքըններ կար, եվ կավ կայնը մեզ ապրոն առավ, սենց կոր կերում է հորքում, նաև էլի ծեղի մեջ հովա գնում, բայց ես մարդուր ամյան ծեղի կատ
Կարինն նայել ինչքան հոգեկան։ Ոճոնը սա բավուրին հորը տենս։ Ես հետո ինչ մատար ես տես։ Եվ ամեն տեղ դուք օրնակ եք։ Ձեր կենաց։ Այո։ Ձեր զավակների կենաց։ Տիկիվալայի կենաց։ Պատիվ եմ ունեցել նաև ընկերությունանեն Հովայի հետ առաջա մեր երկրի, մեր Հայաստան աշխարհի երզակի նվիրյալներից մեր, հայրենասեր բան, որ ամեն ինչ փոքր առիթ օգտագործում է ուրիշ հայրենի իր երկիրը շենդի, դպրոցները ունենան անհրաժեշտ միջոցներ։ Հովաճան կենացը, տտանիքիտ կենացը, ոչ կենացը, ձեր զավակների կենացը, բոլորի կենացը, Վարդանջան, Ուղուր ճանաչում էին, Հարենի կենացը, Արմանի կենացը, ոչ մնա, սիրով ձեր բազմազավակ, բազմավաստակ ընտանիքը, ոչ մնա, լավ լինեք և Ընկեր Թերցյանի հարյուրամյա միջոցառումը, որ դուք մեզ եք պարգևել, նմանատիպ միջոցառումներ ընդունել բոլոր զավակները, պարտադիր չէ, որ ասեն դիվամարտի կենթանի լինի, որ նա միջ է, նորից եմ ասում, Ընկեր Թերցյանը երկար է հիշվելու մեր ուշադրությունը, ես չեմ ասում, որ նրա բազմաթիվ աշակերտները, որոնք դարձել են և սպաներ, և զինվորականներ, և տարբեր ոլորտի ներկայացուցիչներ, ոչ մի Սիրով։ Սիրելի բարեկամներ, սիրելի հարազատներ, ես ցանկանում եմ երկու խոսք ասել։ Մեր շատ հարգարժան ու պատվարժան ու շատ սիրելի ծնողի, մեր Վարդանջացայի, մեր խորհրդատուի, մեր կյանքում ճանապարհ ցույց տվող մարդու համար, իհարկե կներեք, եթե կարող ես, ուզեմ չկարողանամ միջև վերջ ասել, բայց ընկերության կողմից եմ ասում, ընկերները նստածել, հավատացած են եւ իրավիճել, որ իրենք իմ հետ համագիտ կլինեն իմ խոսքերի համար։ Շատ պատիվ է ներկայանալ այսօրվա հանրապետությանը, շատ պատիվ, մեծ պատիվ է մեր համար, շատերը կցանկանան, որպեսզի ներկայանային, իհարկե, բայց իմ համար և ուղեների համար հարազատների բարեկամին մեծ պատիվ է ներկայանալ այս հանրապետությանը։ Անցած տարիներ, տարիներն անցավ, բայց մնաց շատ ջերմ հուշեր մեր կյանքում, իրողության մեջ, սիրելի բարեկամներ, արդեն շուրջ 45 տարի ես ճանաչում եմ Վարդանջացային, շուրջ 45 տարի, դեռ ուսանողական տարիներից էր մեր հարգարժան Դերցյան Ռոբերտի հետ, ասենք մենք սկսեցինք առաջին քայլերն անել ընկերության, և մենք շատ-շատ ջերմացանք այդ ընտանիքի հետ, մեր հարգարժան Հրաթը, Հերուն, նրանք մեզ ընդունում էին որպես իրենց կրտսեր եղբայրներ։ Իմ համար պատիվ է այս խոսքերն ասելու կամ ներկայացնելու կամ գովերգելու կամ տալու գնահատական, բայց ես ինքս հայկիտանական մարդու համար շատ փոքր անձ է, որպեսզի կարողանամ միջևերջ ներկայացնեմ այդ մարդուն, մեր խորհրդատուին, ինչպես ասեցի, մեր շատ սիրելի հարգարժան ծնողը, մենք որպես ծնող մեր ծած Վարդանին հարգել ու պաշտել ենք, մենք սիրել ենք իրար։ Ես ուզում եմ ասել այնպիսի խոսքեր իմ հոգու խորքից, որը կարող են այդ ընտանիքին, այդ գերդաստանին բերել միայն ջերմություն, բերել միայն լավը, բերել միայն ամենայն գեղեցիկ բառերը ուզում եմ արտահայտել, բայց դա միայն խոսքերով չի, դա պետք է հոգով լինի։ Ես ուզում եմ իմ հարգարժան Հրաթի համար բաժակ բարձրացնել։ Հրաթ ջան, մեր ձեռքբայր, կենացդ ընտանիքի հետ միասին, Հերո ջան, քո համար, մեր քրոջ համար, Վալյայի համար, իր ընտանիքի, իր երեխեքի համար, եւ իմ շատ սիրելի ընկերոջ, իմ շատ սիրելի եղբոր, այսինքն ընկերական հարաբերությունները մեկ-մեկ վերացում ավելի ջեր մի ուրիշ հասկացողության, որը չես կարող ընդունել բարեկամ։ Ռոբերտ Վարդանյան, կենացդ,
Հո այդ գերեցիկ ընտանիքի հետ միասին։ Եղեք ուրախ, եղեք երջանիկ։ Սա ուղղակի հպարտանալու պահ է, 100 ամյակ, 100 ամյակ։ Ոչ բոլորին կհաջողվի տոնել իրեն ծնողի 100 ամյակը։ Ես կցանկանամ, որպեսզի միայն լինի ջերմ ու խնդրություն այդ ընտանիքում դերձաների գերդաստանում, և մենք էլ մասնակիցը լինենք, մենք իրավունք ունենանք մասնակցել այս ուրախ ու ջերմ արարողությանը։ Ոչ մեկ։ Շնորհակալություն։
սիրեմ քեզին, բախտը սիրեմ քեզին, ճզես ոչ մեկում Հակաշեք պան երկս կախեն գովասին Շվատուր բարգանաց ամի կսանդին Հակաշեք պան երկս կախեն գովասին Չիկան գվացին
դերը լավ է դարձ, մաստեր, ուզում ես ողջունում։ Ես ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել բոլոր կենացների համար, մեզ վերաբերող կենացների համար։ Այստեղ ինձ հարցնում են, ասում են, համադեր, ի՞նչ է ավարտել, որ համասարանն է, որպես համադյայի է սովորել, թե որպես, ասում եմ, ինք ամեն ինչ ավարտել։ Ես շատ շնորհակալ եմ քեզնից, ես կասկածել չունեմ, որ այդպես պետք է անցկացնես այդ միջոցառումը բարձր մակարդակի։ Շնորհակալ եմ բոլորիցդ կենացների համար։ Եվ պապայիս, մամայիս տեղն եմ շնորհակալություն ասում։ Եվ իմ ախպերների քրոջս կողմից, բոլորիս կողմից շնորհակալություն, որ հարգեցիք, խմեցիք մեր օրոցը։ Բոլորիս ընտանիքները միայն ուրախության առիթների հանդիպեն։ Ողջունես, Ռոբերտ ջան, Էնոր ջան, Վալեր ջան, ողջունենք բոլորիս ընտանիքների համար։ Աշոտ ջան, ես գիտեմ, որ լավ պետք է անցկացնես, բայց ես մի ես կաբանալ ունենք, որ վաստականով, Արուշտունի, հիմա որտեղից է գալիս, որ Մարգարոնտում այսքան լավ ընտանիքներ կա և այսքան լավ մարդիկ։ Ես ուզում եմ այս բաժակով խմել հենց այդ ակունքների կենաց։ Եթե սերմը լավն է, մշակը լավ մշակ է, հողը բերի է, ապա արդյունք ակնհայտ։ Ես ուզում եմ խմեմ այս բաժակով մեր հողուջդի կենաց, Մարգավտի կենաց, այն Մարգավտի, որտեղ ծնվել են այստեղ նստածներից շատերը։ Ճիշտ ասած, մի փոքր դիշերվում եմ ազատիցս, Գաբրիել Սունդուկյանը մի միտք է ասում, ասում եմ, չի պոտը քորիցը պոգի։ Սակայն ոնց տեսնում եմ, դրսյավ արդար ընտանիքի անդամները իրենց չի պոտը այլ քորիցը պոգի։ Բայց տվյալ պարագայով արդյունքը ակնհայտ է, իրենք ցանկացել են սորտը փոխել և ստացվել է դա։ Մեր Հովուջրի կենաց, մեր Համզաշիմանի կենաց, մեր Բարգավորդի կենացը։ Ես ուզում եմ ասել, որ բոլոր սերերը հայրենիքի նկատմամբ ունեցած սիրու նկատմամբ ածանցյալ են, բոլոր սերերը բխում են հայրենիքի սիրուց։ Այն մարդը, որ չի սիրում իր հայրենիքը, իր հողուջուրը, նա չի կարող սիրել իր ընտանիքը, չի կարող սիրել իր զավակին, չի կարող սիրել իր ընկերուհուն և ընկերոջը։ Ուրեմն, այն մարդը, որ հայրենասեր է, նաև զավակասեր է, ծնողասեր, ծնողամեծար։ Խմենք մեր փոքր հայրենիքին, մեր Մարգավետ աշխարհի կենացին։ Բոլորս այդ երկրի ծնունդ ենք և բոլորս պարտական ենք այդ երկրին։ Հիմա նրանք, ովքեր այդտեղ են ծնվել և այդտեղ մեծացել, անպայման շնորհակալ մարդիկ են, անպայման պատվարժան են և ընկերասեր, և հայրենասեր, և ծնողասեր մեր հողուջրի կենաց, մեր փոքր հայրենիքի կենաց։ Հայաստանի Ну, что ведь, зеркальство, не
İm avatın geliyorsa, edikin yerlerse kirdirseniz aşağı kirdirirse. İmicanız mekbiş tepartatselen ber usun çok, ikter ikisaneler ol. Engedirseniz silaz aşağı kirdiriz. Beke Edward Antinyan. Silerin erkanlar. Եթե հա ես ինչ եմ ուզում ասեմ, այն մեր Աշոտը լավ է ասում բոլոր բաները։ Քանի որ մանկավարժա ստորակետո բութո ամեն ինչով։ Հիմա ես ուզում եմ փորձեմ անում, ասեմ այնպիսի բաներ, որ ինքը չի ասել։ Օրինակ ես շատ ուրախ կլինեի, որ ընկեր Դերցյանի ապրած տարիներին
UNESCO-ն կլներ դա, ՄԱԿ-ը կլներ, չգիտեմ ով, ինչ որ մի հանձնաժողով ասեն ամեն ազգից մի մարդ, ներկայացական մարդ բերեք, տենանք հետով ա, ինչ ա, ինչացու ա, ինչ ա ներկայացնում Իրանից, նրանով պատկերացում կազմենք իր ազգության մասին։ Եվ ես չէի երկնչի, որ որպես հայի նմուշ ընկեր դերցանին ուղարկեի, ինչի համար, բոյո բուսատը տեղը, ռանգը տեղը, գեղեցիկ, առնական դեմքով, առնականի հետ նաև գեղեցիկ, նրա զավակներն էլ են այդպիսին, եթե լավ ուշադիր նայեք, նրանց մաշկի գույնն է, ասիացի ենք, բայց սպիտակ, ասիացի ենք, բայց ամենանուրբ դիմագծերով, այդպիսի մարդ են ընկեր դերցյան, դեմի նրա այդ սիրունությունը, գեղեցկությունը, առնականությունը նաև տարածել նրա բնավորության վրա, ինչ նուրբ զգացողության մարդ են, որևէ մի աշակերտի, նա բավականաչափ դաստիարակել ա մեզ, բայց որևէ աշակերտի նա այդպես կոպիտ դիտողություն արա չկա, ես չեմ տեսել, հա երկար տարիներ ինձ դասապարապել եւ ֆիզկուլտուրայա պարապել եւ ռազմագիտություն, ինչը որ ես շատ եմ ավել եմ կարևորում, նրա դաստիարակած սերունդներ որ Ղարաբաղյան պատերազմում այդպիսի քաղաքություններ արել, եթե ուշադիր նայեք նրա սերունդն ա, հենց նրա դաստիարակած սերունդը, առաջին պատերազմում, Ղարաբաղյան պատերազմում, միջին սերունդներ են, շատ ջահելներ չէին, 30-ից մինչև 50 տարեկան, ահա Վարդան Դերցյանի դաստիարակած սերունդն ա դա հենց, ես լավ եմ հիշում, ուրեմն մի օր բացատրում ա մեզ, դեսանտային, ասենք ջոկատը ինչ պիտի անի, կոնկրետ, որ նաև բացատրում ա սապյորների լապատկեքով, այսինքն սակրավորների են փոքր բահերով, պիտի հաշված վարկյաններում ասում ա խրամատներ փորենք, որպեսզի դիրք գրավենք, մեր հետևի ծեկողը դիրք գրավ, ծապլուապորն ասում ա բատքան վարկյանում ընկեր դերցան, ոնց կարան անում, էն մեր աշալուս բիձիկին հիշեցի, որ ասում ա հա դլարին ասում ա դրա ձեռը հացը կոտվի, ասում ա տղա ջան, որ լավ սովես, էն ինքն էլ կուտես, հիմի ընկեր դերցան ասավ տղա ջան, որ տեղը դնեղ են, 15 վարկյանում չէ, 10 մել կթորես, ծապլուապորին ասա, նաև հումորը տեղը, ամեն հիմա ընկեր դերցյանի որ մի բանա ես ասեմ, որ մի քիչ պռատ չէ, հիմի նրա սերնդից, հրահատը մեր ավակ աղբերն ա, հրահատը իմ մեծ քրոջ հետ ա դասի գնացել, հրահատը Արմանուշ անունով մի հատ աղջիկ էր սիրել մեր դասակերպից, բանի չուգունի բանը, հա ոնց էր անունը, Արմանուշը, Արմանուշը վերջում գնաց Իջևանի վերին ավտանգյուղ հարս, ես լսել եմ որ լավ էլ հարս այդ հրահատը, հիմա հրահատը ուրեմն դպրոցական նկարի նկարվելու հատը, որ ուղում են ասմնարք են նկարում են եվ այլ եվ այլ, ձերը ճամանուս մի չեցրել ա Արմանուշի ուսից, բայց Արմանուշը չի զգացել, մի քիչ հեռու ապա է, մեր տանը այդ նկարը կա, իզուր էլ չբերի, այս պատի ցույց պետի տա եք այդ նկարը, որ հրահատի հրահատը մեր շատ սիրուն պայծար երիտասարդներից էր, կինովականում տաքս վարորդ էր, ու մեր գեղացիներից ու ումտենը մեր ձրի բերը մեր գեղը գնում նորից իրագործ, այդքան թասիբով տղա է հրահատը, հիշում ես որ ճուկոյի հետ մի ճուկոյի ընկերներից մեկին հետապնդում ա հրահատը, գիշեր ա, մութ ա, ավտոյով հետապնդում ա, լիխաչություն անում էլի բանի ա, շոֆերները ասաց, այդ տղեն էլ գլխի չինք նմով ա, գազ ասաց կշում ա մեր հետևից, փախանք դես, փախանք դես, վերջը եկա բռնացրու, իչավ տեսավ մենք ենք, ավելի ճիշտ իր անկերը ճուկոր էր, ճուկոր ասավ արա կարգին չես կարող քշես, տեսանք էդ տեսար էդ ինչ բերին գլուխը, ես հրահատի մասին, հրահատն այդպիսի պայծար ճարպիկ երիտասարդ ա եղել, այսօր էլ դեռ կա, ինքն ասմա ծերացել եմ այդպես չի, հրահատ ջան, հիմա հելոյի մասին, հելոր տղեքն ասում են արա ինը մայկա, ինը համարի մայկով ա գալու, ասում եմ հա, հիմա ման եկանք չգտանք, մեր հենիկը աշխարհում երևի թե նրանման ֆուտբոլ սիրող մարդ, ֆուտբոլասեր մարդ չի եղել, ֆուտբոլին նվիրված, ֆուտբոլի ֆանատիկ մարդ չի եղել,
Եվ գիտակ ֆուտբոլ։ Մեր հենոր այնպիսի ֆուտբոլ կարծած մարդիկ իմանան, այնպիսի տեխնիկա ունի ֆուտբոլի, որ Հովիվյանը կնախանձեր։ Բայց հենիկին երևի պակասում էր արագաշարժությունը, պակասում էր նաև ուրիշ բաները, ինքը այնտենց էլ չգտավ իր տեղը, բայց ինքը իր տեղը իր մտքում պայծառ ու շատ բարձր պահում է։ Հենո ջան, կենացիներ, ապե ջան, այսօր խմեցին այդ կենացները, ես բան չեմ խոսացել, հիմի լեզուս բաց այդ խոսքը։ Իսկ Ռոբերտի մասին ես հերմից եմ լսել, մի Ռոբերտ ջան, ես հպարտացել եմ։ Հարկանց տեսակներ կա, ով որ լավ բանի կար ուրախանում է, ես նրա ցավը տանեմ, ես քեզ մար շատ ուրախացել, հպարտացել և ներդաշնակ քո տեսքով է, քո ամեն ինչով է, որպես Դերթյան Վարդանի կրծեր հեքիաթների մտածում են, չէ՞ որ ուրախ են ավելի զորանում, կտրիչալու։ Այս հազարամ բրգուրը վերել եմ, ամեկիտ մի հատ կնվիլ եմ ես ավ։ Ուրեմն երրորդ աղբերը թագավորի տղերքի, ամենուխուջուր աղբերը, ամենակտրիչ ու ամենահաջողակն է ես։ Փառք ես, ապրես, որ մեր գյուղի պատիվ, ես այդ մասով եմ ասում։ Մեր երկրաբանության պատիվը այդ թող երկրաբաններին, ես շինարար մարդ եմ, բայց մեր գյուղի պատիվը, որ դու բարձրես բարամքով, մասնագիտական ունակություններով նաև մարդ տեսակի մեջ, որ քո մասին խոսում են, ես հպարտանում եմ։ Մնաց Վալյան, Վալյան մեր սիրունատես աղջիկներից էր, հա, էլի նույն սիրունությունը կա, ես չէի պատկերացնում, որ այդքան անփոփոխ կմնաս։ Ապրի Վալյան, Վալյալի եմ գնացը, ես խմում եմ Դերթյան Վարդանի ընտանիքի, Իրանից սկսած, Տիկին Օլյայից սկսած, այդ բոլոր պատմեցին, դրանք անտեղի խոսքեր չէին, այդ բոլորը, ես այն բանն է, այսօրը այն օրն է, որ ստիպված չենք որևէ բան ստելու, որևէ բան սուտ խոսալու, որևէ բան ասել ռուսը պերեբաշի տանելու, չէ, ինչ ասում ենք, շատ քիչ ենք ասում, ժամերա պետք է գեղեցիկ ընտանիքի մասին, այդ գեղեցիկ, նինաց տատու պապերից ասկսած, ես հորս սովորություն ունեի, հարցեր էի տալի, ես մարդը ոնց մարդ է, մարդը ոնց մարդ, ես մարդիկ հալազուլա ցեղեն, հալազուլա տողմ են, այդ տողմը թող հալազուլա շարունակվի, ձեր բալիկների, ձեր ծորնիկների, ընկեր Դերթյանի ծորնիկների նկատին եմ, նրանց կենացը, բոլորի կենացը, թող հաջողության մեջ լինեն, իբարս մեր գյուղի, որի մասին մենք խոսացինք, մենք կարծում ենք մեզ նստածներս գոնե, մեր գյուղը շատ ենք սիրում, այո, եթե պիտի սիրենք, եթե մարդը ինքն իր ինքնությունից հրաժարվում է, ուրեմն նա ոչ թե անունը մարդ չի, այլ չգիտեմ, որևէ կենդանի էլ չի, որովհետև որևէ կենդանի ես չգիտեմ, որ իր ինքնությունից հրաժարվում է, ոչ թե բոլորը։ Փորձանը մի երկու բաներ ես ասեմ, ուրեմն խմբեց վերջի կենացը, Համզաչիմանի կենացը, եթե չեմ սխալվում, Համզաչիմանի կենացը, հիմա ես շատ չձամկացնելով այդ գյուղը, բայց չեմ էլ կարա, օրինակ ուրանան ոչ, այդ գյուղը ինձ շատ շատ ահրելի շատ բանալ, որտեղ սկսել եմ իմ աշխատանքային գործունեությունը, ու 4 տարվա ընթացքում այդ գյուղը փորձել եմ, ասենք, ինձ համար ճանաչելի դարձնել, եւ օրեցով դա շատացել, անցել է 35-40 տարի, չգիտեմ քանի տարի, 83 թվից հետո ես գյուղում չեմ, բայց 83 թվից մինչև հիմա ամենօրյա գյուղի ցանկացած մարդը ինչ որ մի հատ կապ հաստատ կա, ուրեմն եթե այսպես ռետրո անալիզ անեմ ինձ համար, ես ասեցի կողքի իմ շրջապատին, ասեցի, որ իմ երջանիկ տարիները, 4 երջանիկ տարիները անցել են Համզաչիմանի գյուղում, ու դրանով ես պարտական եմ այդ գյուղին, ու գյուղը ինձ նաև ճանաչողական շատ բաներ ունի, շատ մարդկանց ճանաչելու եւ այլն։ Մի հատ նոր էդիկին էի ասում, որ մի փոքր այսպես բան ունեն, էլ այդ մարդիկ իրա շատ-շատ չեն սիրում, ու շատ կնել են, նորմալ, մնացած գյուղերի նման են իրար սիրում, բայց դրսի եկած մարդկանց շատ են սիրում, սա իրանց շռայլության, մեծահոգության արդյունք է ասել, ես
շնորհակալ եմ այդ գյուղի մասը։ Ու գյուղի ծանոթ ընտանիքներից մեկը դա հրահատած ընտանիքն է, Դերցյան Վարդանաց ընտանիքն է, որին ես ճանաչել եմ, էլի ճուրջ ճանաչել եմ, ինչքան հնարավոր է։ Եթե ինձ ասեմ մի բնորոշ բառով ասեմ այդ ընտանիքի մասին, կասեմ ձեր գյուղի ամենաինտելիգենտ ընտանիքը։ Տարբեր մարդիկ են, եւ Հենրիկը, եւ Ռոբերտը, եւ Հրանտը շատ չեն նման իրար, բայց գենետիկ առումով իրանք այդ ինտելիգենտությունը ամփոփ են իրանց մեջ։ Այսօրվա հրավերի համար ես շատ շնորհակալ եմ Հրանտից, եւ սիրով ուզում եմ խմեմ Պապի հիշատակի համար, Վարդանի հիշատակի համար, հրաշալի մարդ էր, որի մասին խոսողները ասեմ են, ինձ կներեք ապերով Երևանցի նաև պարտի ուսուցիչներ, որոնց արտնացավ իմ մոտ արտահայտվել է արտահայտվել։ Ձեզ համար, ձեր գյուղի բոլոր լավականացողները համար։ Oh,
Bolorit engelleri, yev bolorit engelleri kendisi. Hoş geldin.